1 միլիարդով ավելացել է, 1 միլիարդ 232 միլիոնով ավելացել են պարգևատրումները, արտասահմանյան գործողությունները ավելացել են 50 միլիոն դրամով, իսկ աշխատակազմի մասնագիտական այդ վերապատրաստումները 160 միլիոն դրամով։ Հիմա հասկանալի է, որ այստեղ ադմինիստրատիվ մասով կան նաև ծախսեր, որոնք կրճատվել են, բայց եկեք ընդհանուր առմամբ արձանագրենք, որ ընդհանուր բնույթի հանրային ծառայությունների բյուջեն, ադմինիստրատիվ ծառայությունների բյուջեն շուրջ 1 միլիարդ դրամով աճել է։ Այսինքն ոչ միայն մենք բերում ենք առանձին թվեր մեկ ընդհանուր ծախսային օդվածից, նաև առանձին մասով։ Հիմա մենք երբ սա համեմատում ենք այն նվազումների հետ, որոնք տեղի են ունեցել մի շարք կարևոր օդվածներում, արձանագրում ենք հետևյալը։ Օրինակ, վերելակների հիմնանորոգման բյուջեն նախորդ տարվա 108.7 միլիոն դրամից նվազել է մինչև 38 միլիոն դրամ, այսինքն 78 միլիոն դրամով նվազել է, և պարոն փոխքաղաքապետը Հայկ Սարգսյանը արձագանքել է սրան, ասելով հետևյալը, և ես մեջբերում եմ այն հայտարարությունից, որը երեք քաղաքապետարանի կայքում հրապարակվեց. վերելակային ֆոնդի կրճատման արդյունքում աշխատանքների և շահագործման ծավալը չի փոխվել և չի փոխվելու։ Սա շատ կարևոր ինքնախոստովանություն է քաղաքապետարանի կողմից, որովհետև մեր պնդման միտումը հետևյալն է։ Մենք ասում էինք նախատեսված էր 108.7 միլիոն դրամ, հիմնավորեք ինչու եք իջեցրել։ Իրանք ասում էին անարդյունավետ ծախսեր, դրա մի մասը անարդյունավետ կերպով էր ծախսվում, մենք բարձրացրել ենք արդյունավետությունը և նվազեցրել ենք այդ ծախսը։ Մենք ասում էինք պահեք նույն բյուջեն, նույն քանակությամբ կամ նույնիսկ ավելացրեք, մեծացրեք մասշտաբը, շատ լավ է, որ ազատվել եք անարդյունավետ ծախսերից, թեպետ դա դեռ փաստ չէ, այսինքն պետք է դա տեղում ապացուցվի, որովհետև դա կապված չէ միայն քաղաքապետարանի գործունեությունից, դրա մեջ ներգրաված են բազմաթիվ այլ ուղակներ։ Պահեք նույն բյուջեն և մեծացրեք վերելակների հատկացվող փաստացի գումարները, որովհետև ես նաև այդ թվերն եմ առանձնացրել, Երևանում կա 4596 վերելակ, որոնց մեծ մասի մաշվածությունը 80 և ավել տոկոսի է հասնում, բայց պատասխանը նույնն է, որ ծավալը մնալու է նույնը։ Դա նշանակում է, որ Տարոն Մարգարյանի մահվան վերելակները, որոնց մասին մենք խոսում ենք նախորդ ընտրություններին, շարունակելու են լինել Երևանում, և այս բյուջեն հնարավորություն չի ընձեռում նույնիսկ դրա ամենափոքր մասը կարգավորել, որովհետև մենք նաև ուսումնասիրել ենք բոլոր այն թվերը, որոնք մտնում են վերելակի վերանորոգման մեջ, շարժիչի փոխարինում, այդ արգելակող համակարգը, և արձանագրում ենք, որ եղածով հնարավոր չէ ամբողջ ծավալի նույնիսկ մինիմալ մասը ապահովել, վերելակների բյուջեն այս մասով։ Խոսվում է կանաչ տարածքների հիմնման և պահպանման բյուջեի նախորդ տարվա 1 միլիարդ 669 միլիոնից նվազման մասին, մինչև 576 միլիոն դրամով կրճատում, և սա էլ մեր քաղաքի բնակիչների թիվ 1 խնդիրներից է եղել մշտապես, որ ասում ենք կանաչապատման խնդիր ունենք մայրաքաղաքում։ Հիմա սրան արձագանքել է նաև քաղաքապետի տեղակալը, ասելով հետևյալը, սա էլ է շատ հետաքրքիր հայտարարություն։ Խնդրում եմ մեր գործընկերներին, որոնք թիրախավորել են այս կետը, փորձեն անձամբ ուսումնասիրել կանաչապատման տարածքները և ստուգեն իրականում որքան է։ Շարունակությունը, կա այն համոզմունքը, որ այդ տարածքներն ավելի են ներկայացված, քան պետք է լինեն։ Այսինքն միտքը հետևյալն է, կա X քառակությամբ տարածք, որը ենթակա է կանաչապատման, նախկին իշխանությունները գրել էին X plus, չգիտեմ, ասենք 10%-20%, այն 10%-20%-ը որպես անարդյունավետ ծախսեր գնահատվում հավանաբար այս 576 միլիոն դրամի չափով, և այդ գումարը կրճատել են, և կրճատման հիմքը, ես խնդրում եմ ուշադրություն դարձնենք, կա այն համոզմունքը, որ այդ տարածքներն ավելի են ներկայացված, այսինքն հաշվարկ տեղի չի ունեցել, տեղի է ունեցել համոզմունքի գնահատում, և այդ համոզմունքի գնահատման հիմքով 576 միլիոն դրամով կրճատվել է կանաչապատման բյուջեն։ Եվ երբ ասում ենք եղբայր,
Այդ կանաչապատումը նախորդ տարիներին ենթադրենք, թե չարաշահում կար այդ քան 576 միլիոն դրամի չափով։ Մի չարաշահեք, բայց այդ տարածքների վրա կանաչապատումը պատշաճ կերպով արեք։ Մեզ ասում են, որ գիտեք, այդ պլանով, որոնք որ նախատեսված էին նախորդ տարիներին, ամբողջ ծավալը իրականացվում էր, այսինքն մակարդակը, քանակությունը պատշաճ էր, բայց թիվը ավել էր գրվում, հիմա մենք թիվը կրճատել ենք։ Ես հարցնում եմ, այս երկու դեպքերում էլ, կանաչապատման դեպքում էլ, վերելակի դեպքում էլ, տրանսպորտի դեպքում էլ, մյուս ծախսերը, որոնք մեջ ենք բերել, բնակարանային շինարարության դեպքում, փաստորեն այսքան ժամանակ քանակական առումով ծառայությունների որակը եղել է նորմալ, ամբողջ ծավալը, բոլոր շենքերը բարեկարգվել են, բոլոր վերելակները բարեկարգվել են, բոլոր տարածքները կանաչապատվել են, բայց պարզապես գումարն է ավել եղել։ Մենք կարծում ենք, որ այո, նախկինում գումարը ավել է եղել, բայց ոչ տարածքը բավարար չափով, նվազագույն չափով նույնիսկ, ոչ կանաչապատվել է, նվազագույն չափով վերելակները չեն բարեկարգվել, եւ այս բյուջեի կրճատումը բազմապատիկ հետընթաց է ապահովելու տվյալ աշխատանքների գործում։ Շնորհակալություն։ Մենք լսեցինք հիմնական, հա, եւ առարկությունները եւ բարձրաբանումների, հնչած բարձրաբանումների վերաբերյալ նաեւ Դաշնքի խոսքը։ Հա, խնդրեմ։ Ողջունում եմ բոլորին։ Նշեցի հիմնական կետերը, հա, ուրեմն որ պարոն Խաչակյանը նշել էր։ Նախ եւ առաջ այդ բոլոր հարցերը մենք բնականաբար գիտեք, որ ավականիով ունենք ֆինանսավարկային հարցերով զբաղվող հանձնաժողով, և պարոն Խաչակյան ինչպես և ես այդ հանձնաժողովի անդամ ենք, և այդ բոլոր հարցերը, որը որ պարոն Խաչակյանի մոտ էր առաջացել, նույնպես մենք կետ առ կետ այդ բոլոր կետերով անցել ենք և քննարկել ենք միասին մեր երեք չառաջուրը տեղի ունեցած նիստի ժամանակ։ Ընդհանուր առումով եկեք այսպես նայենք, ուրեմն դուք նշեցիք, որ մեր ավելացել է, լավ, ինչ որ նշել եմ, աշխատակիցների զարգացման ֆոնդը, հա։ Տեսեք, պարոն Խաչակյան, միասին, երբ որ մենք ճշտում արեցինք և փորձեցինք հասկանալ, որն է նպատակը, ստացանք հետևել պատասխանը, որ այն աշխատակազմը, որը որ մենք այսօր ունենք քաղաքապետարանում, նախ եկեք անկեղծ լինենք, բավականի ցածր վարձատրություն են իրենք ստանում, դա ակնհայտ է, դա թափանցիկ է, կարող եք բոլորդ նաև շատ ցածր աշխատավարձ են ստանում քաղաքապետարանի աշխատակիցները, այդ թվում քաղաքապետը, տեղակալները եւ այլն եւ այլն, նույնիսկ քաղաքապետի աշխատավարձը մասնավորի հետ, եթե համեմատենք, մասնավոր ուրեմն ոլորտի հետ շատ ցածր է, ես կարծում եմ հենց այդ աշխատավարձով է դժվար, այսինքն լավ մասնագետներ կարանայինք ընգրկենք ցանկացած աշխատանքի, պատասխանատու աշխատանքի քաղաքապետարանում։ Ինչ վերաբերվում է ուրեմն զարգացման այդ ծախսերին, որոնք ավելացել են, նպատակը հետևյալն է, որ քաղաքապետարանը ուզում է իր միջոցների հաշվին անցկացնել աշխատակազմի վերապատրաստում, այսինքն միջոցներ են տրամադրվելու, որպեսի աշխատակազմին աշխատակազմի հետ կատարվեն ուսուցողական աշխատանքներ, անգլերեն լեզվի իմացության բարձրացում, այլ մասնագիտական, այսինքն չգիտեմ, ֆինանսների հետ կապված եւ այլն եւ այլն։ Օրինակ երբ որ հետազոտել են, շփվել են աշխատակազմի հետ, պարզվել է, որ անգլերեն լեզվի իմացությունը կամ նույն ռուսերեն լեզվի իմացությունը շատ ցածր մակարդակ է։ Այսօր անգլերեն լեզվի ուսում գիտելիքները բարձրացնելով առնվազն ամսական 40-50 հազար դրամ է պետք, դու գիտեք։ Եվ ես կարծում եմ, որ դա միայն ողջունելի է, որովհետև այդ մարդիկ պետք է աշխատեն միջազգային կառույցների հետ, այդ մարդիկ պետք է իրենց ոլորտներում հաշվի առնել այլ միջազգային փորձը, ուսումնասիրություններ կատարեն և նորավոչ մոտեցումներով կատարեն իրենց աշխատանքը։ Այդ գումարը ծախսվելու է ընդամենը այդ աշխատը, մեր ունեցած աշխատակազմի քաղաքապետարանում գիտելիքները բարձրացվելու համար և դրա համար միջոցները տրամադրելու քաղաքապետարանը, հենց քաղաքապետարանը։ Կարծում եմ դա միայն ողջունելի է
եւ որը այսինքն ավելորդ ծախս դա անհնար է համարել եւ դրա հետեւ եւ այդ աշխատանքների ուրեմն ավարտից հետո մենք ունենանք մասնագետներ ովքեր բավականին կբարելավեն իրենց գիտելիքները կարծում եմ սա է մոտեցումը իսկ նաեւ ես ասում եմ քիչ վազվազելով եմ եկել շունչս կտրվում է դեռ էլի Ուրեմն ինչ վերաբերվում է արտասահմանյան գործողումների օրինակ չեմ ուզում շատ հեռու գնամ դուք ես ուզում եմ մոտեցում ասեմ դուք կարծում եք ընդհանրապես դա շատ է ուրջացված հա ես կարծում եմ որ համեմատականի մեջ երբ նախորդ տարի հատկացվել էր 62.7 միլիոն դուք կրկնապատկել եք հասցնելով 112.7 միլիոնի դա խիստ գերազանցված է